Արթուր Գրիգորյան, կոմպոզիտոր, երաժիշտ, մարդում խոսքը գնահատում և կարևորում են Հայաստանի լավագույն երաժիշտները։ Մարդ, ով նվիրյալ է եղել իր աշխատանքին և այս ամենի հետ մեկտեղ կարևորել է ընտանիքը։ Արթուր Գրիգորյանը իր հարցազրույցներում մշտապես նշել է, որ ինքը երջանիկ մարդ է համարում իրեն, ու պատճառներից գլխավորը հենց ընտանիքն է։ Գրիգորիչի կինը Իրինա Մկրտչյանն է, ով մասնագիտությամբ հոգեբան է։ Նրանք միասին մեծացրել են երկու երեխաների, ովքեր չափազանց կիրթ, դասյարակված ու համեստ են։ Նրանց աղջիկը բոլորիս կողմից շատ սիրված հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն է, այդե ով է նրանց տղան քչերը գիտեն։ Նարեկ Գրիգորյանը ՆԱՊՈՒ գերմանական հասարակական կազմակերպության հայաստանյան մասնաճյուղի ղեկավարն է։ Նարեկի կինը երգչուհի դերասանուհի Արփիկ Ափրելյանի հարազատ քույրն է Անին։ Նրանք ունեն մեկ դուստր՝ Նեան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։